Բարև ձեզ հարգելի ուսանողներ, այսօր անցնելու ենք մեր հաջորդ դասը, ուղղանկյան և ուղղանկյունանիստի հեռանկարները, արդեն ըստ սկզբունքների կառուցման։ Այսօր անցնում ենք ճարտարապետների մեթոդի դիտակետային սկզբունքը։ Ճարտարապետների մեթոդը ունի 3 սկզբունք՝ դիտակետային, ուղղահայացների և ցանցային։ Ինքը ամենակիրառելի մեթոդն է ճարտարապետների մեթոդը, իր սկզբունքներով, 3 սկզբունքով, մենք հերթով անցնելու ենք, Առաջինը անցնելու ենք դիտակետայինը։ Նախապես ես գծել եմ ուղղանկյան տեսք դիմացից և տեսք վերևից և ուղղանկյունանիստի տեսք դիմացից և տեսք վերևից։ Տեսքերին դուք արդեն ծանոթ եք գծագրությունից, երբ որ դուք գծագրություն էիք անցնում, դուք գծում էիք աքսոնոմետրիա, իզոմետրիա, կախված առարկայի տեսքից, այսինքն դուք չափումները անում էիք ձեր տեսքերի վրա, պրոյեկցիաների, ավելի ճիշտ ձեզ ծանոթ կլինի պրոյեկցիա անվանումը, որը ոչ հայերեն է, հայերեն դա տեսքեր են կոչվում, պրոյեկցիաների, դիմացից պրոյեկցիա, վերևից պրոյեկցիա, դուք ոնց էիք անում գծագրությունը, ձեզ տրվում էր դիմացից պրոյեկցիան, վերևից պրոյեկցիան, դուք կառուցում էիք կողքից պրոյեկցիան և գծում էիք աքսոնոմետրիա կամ իզոմետրիա, Այստեղ մի քիչ ուրիշ ձև ենք անելու, մեզ կողքից պրոյեկցիան հարկավոր չէ, մենք գծելու ենք տեսք դիմացիցը և տեսք վերևիցը, հիմնական մեր աշխատանքը կատարվելու է տեսք վերևիցի վրա, տեսք վերևիցի պրոյեկցիայի վրա և գծելու ենք հեռանկարը։ Նախապես ես գծել եմ, որպեսզի ժամանակ չկորցնենք և միանգամից անցնենք։ Երբ որ ուղղանկյուն է, երեխեք, պատկերացրեք, մենք մեր A3-ը դա այն ուղղանկյունն է, որը մենք պետք է գծենք։ Երբ որ մենք վերևից ենք նայում, այ հիմա ոնց է, կամերան դրած, մենք տեսնում ենք ուղղանկյուն։ Դա մեր ABCD ուղղանկյունն է։ Բայց երբ որ մենք նայում ենք դիմացից, մենք տեսնում ենք գիծ։ Ինչի եմ այստեղ գրել A փակագծերում B, D փակագծերում C, որովհետև այդ գիծը, մենք գիծ ենք տեսնում, բայց իրականում նայեք, երեխեք, դրանք ասեղներ են, այդ A-ն ասեղա, որի մյուս ծայրը B-ն է, D-ն ասեղա, որի մյուս ծայրը C-ն է։ Ահա երեխեք, սա մեր ուղղանկյունն է։ Ինչ պետք է անենք։ Նախ, մենք պետք է որոշենք մեր հորիզոնի գծի բարձրությունը, մեր ֆոկուսի կետերի հեռավորությունը, կետերի կոորդինատները պետք է գտնենք, մինչև անցնելը մեր հեռանկարը գծելուն։ Արդեն էլ, դուք առարկան տեսքը կամայական չափի եք գծում, բայց այդ չափերով պետք է նաև գծենք մեր թղթի վրա մեր հեռանկարը։ Ինչ ենք անում երեխեք։ 45 աստիճանի կանոնը, եռանկյունը այս, պարտադիր չի հենց ճշգրիտ 45 լինի, պարտադիր չի, կարա մի քիչ թեքվի աջ, մի քիչ թեքվի ձախ, բայց իր անկյունը պետք է տատանվի 45-ից 50 աստիճան, շատ պարկած չպետք է լինի և շատ ուղղայած չպետք է լինի, կասեմ ինչու, վերցնում ենք ձեր 45 աստիճանի կանոնը և մեր D կետով տանում ենք մեր գիծը։ Երեխեք, կախվածատ կարաք նաև A կետով, կարաք B կետով, կարաք C կետով, կախվածա որ անկյունից եք ուզում նայեք, D անկյունից, A անկյունից, B անկյունից, C անկյունից, ստեղ D անկյունից։ Հաջորդ քայլը, որ պետք է անենք, որոշենք, որ կետից ենք նայելու, այ որ դիտակետից։ Դիտակետը նշանակում ենք S տառով, գրում եմ այստեղ դիտակետ, S։ Դիտակետը նշանակում ենք S տառով։ Այս տարածքում, աջ կողմում, նշանակում ենք կամայական հեռավորության վրա S տառը։ Մի վարկյան, մի քիչ ավելի հեռու վերցնենք,
Նշանակեցինք այս տառը։ Ինչ ենք անում երեխեք։ Այս տառը որոշեցինք, այսինքն այս տառից մենք նայելու ենք մեր ուղղանկյանը։ Ինչ ենք անում։ Այս տառից տանում ենք հորիզոնական եւ ուղղահայաց գիծ։ Այս կետից։ Տարանք հորիզոնական եւ տարանք ուղղահայաց։ Եթե երեխեք ձեր թեք գիծը չի հատվում, ձեր թեք գիծը կարող երկարացնեք։ Ահա, այս կետը հորիզոնական այս կետից տարանք եւ ուղղահայաց բարձրացրեցինք։ Ինքը որ թեք գծի հետ հատվում է, ստացվում է ձեր ֆոկուսի կետերը։ Մենք ֆոկուսի կետերը այստեղ ենք որոշելու տեղափոխենք մեր հեռանկար։ F-ը եւ F1-ը։ Հաջորդ քայլը։ Պետք է որոշենք մեր հորիզոնի գծի բարձրությունը։ Հորիզոնի գծի բարձրությունը որոշելու համար ինչ ենք անում։ Մեր թեք գծին S կետից տանում ենք ուղղահայաց։ Թեք գծին ուղղահայաց ոնց պետքա տանենք։ Բռնում ենք մեր թեք գիծը։ Երկրորդ կանոնը դնում ենք իր սրունքներից մեկի վրա եւ առաջի կանոնը պտտում ենք։ Մոտեցնում ենք S կետին եւ տանում ենք ուղղահայաց։ Որ այստեղ 90 աստիճան։ Դա նշանակում ենք մեր P տառով։ Այս P-ն դա մեր հորիզոնի գծի բարձրությունն է։ F1 գիծը այստեղ կատարում է համ հիմքի գիծ որպես, համ ֆոկուսի կետերն ենք այդտեղ գտնում։ Հաջորդ քայլը ինչ պետք է անենք։ Պետք է մեր A, B, C կետերը, կոորդինատները գտնենք, քանի որ սրանք D կետը կպած է արդեն հիմքի գծին, իսկ A, B, C-ն չէ։ Ոնց ենք անում։ A-ն միացնում ենք S-ին, մեր դիտակետին։ B-ն միացնում ենք մեր դիտակետին։ Եվ C-ն միացնում ենք մեր դիտակետին։ Միացրեցինք երեխեք։ Որ միացրեցինք, հատված կետերը ստացվում են մեր ABC կետերի նմանակ կետերը։ Այսինքն, երեխեք ջան, համապատասխանաբար ստացվում է այ կետի նմանակը, իր կոորդինատը A1-ը փոքրատառ, B կետինը B1-ը եւ C կետինը C1-ը։ Ահա, ինչ արեցինք։ Գծեցինք մեր թեք գիծը, որոշեցինք մեր դիտակետը, դիտակետից տարանք, հորիզոնական եւ ուղղահայաց գծեր, համապատասխանաբար ստացանք մեր F-ը, F1-ը, դիտակետից տարանք ուղղահայաց մեր թեք գծի, որպիսի գտնենք մեր հորիզոնի գծի բարձրությունը եւ ABCD կետերի նմանակ կետերը գտանք։ Ինչ ենք անում։ Գանք արդեն գծենք մեր հեռանկարը։ Գծում ենք մեր հիմքի գիծը։ Կամայական տեղ երեխեք, նշանակում ենք մեր S տառը, պատկերացրեք այսա տեղափոխելու ենք այստեղ։ S տառից բարձրացնում ենք ուղղահայաց, հիմա
արդեն վերցնում ենք կարկինը, վերցնում ենք SP չափը, վերցրեցինք և տեղադրում ենք մեր S ուղղահայացի վրա։ Սա ստացվում է մեր P կետը։ Այնուհետև P կետից տանում ենք մեր հորիզոնական գիծը։ Տարանք, հաջորդ քայլը երեխեք, P-ից ֆոկուսի կետերը ունենք, պետք է տեղադրենք այստեղ, ոնց ենք անում, P, F1 չափն ենք վերցնում, P, F1, նայեք, P-ից աջ կողմ գտնվող կետեր, P-ից ձախ կողմ գտնվող կետեր, վերցնում ենք P-ից F1-ը, ինքը համապատասխանաբար աջ կողմն է գտնվում ու տեղադրում ենք դեպի աջ։ Եվ P-ից վերցնում ենք F և տեղադրում ենք դեպի ձախ։ Սա F-ն է, սա F1-ն է։ Երեխեք, չխառնեք հանկարծ, S-ը չմիացնեք ձեր ֆոկուսի կետերին։ Դեպք կլինի, որ ձեր ուղղահայացը կհատվի այն կետի հետ, որը կպած է ձեր հիմքին, հա, այս թեգ գծին, բայց իմ մոտ տվյալ դեպքում տենց չի։ Կարող է ձեր մոտ էլ տենց չլինի, հանկարծ չմիացնեք S կետը ձեր ֆոկուսի կետերին։ Հաջորդ քայլը, արդեն հորիզոնի գծի վրա տեղադրեցինք մեր ֆոկուսի կետերը։ Հիմա պետք է տեղադրենք մեր հիմքի գծի վրա մեր ուղղանկյան նմանակ կետերը և այն կետը, որը կպած է մեր հիմքին։ P-ն ու S-ը դրանք ուղղահայաց են, այսինքն իրանք նույն դերն են կատարում։ Եթե P-ն կատարում է կոորդինացում F-երի համար, այսինքն չափերի վերցում, հա, որպեսզի վերցնում, չափերը վերցնում ենք և տեղադրում ենք, նույնն էլ S-ը կատարում է մեր բաների համար, նմանակ կետերի համար։ Ոնց ենք անում։ Կարկինով P-ից D ենք վերցնում, չափում, հա, P-ից D վերցրեցինք, տեղադրում ենք ներքևում, որովհետև ինքը հիմքի կետերն է։ D-ն գտնվում է P-ից ձախ, հա, մի հատ էլ ստուգ ենք, որ հանկարծ սխալ չափ տեղադրած չլինենք։ Ճիշտ ենք տեղադրել։ Սա մեր D տառն է։ Հաջորդ տառերը P-ից A1 վերցնում ենք, տեղադրում ենք։ Տեղադրում ենք ներքևում, երեխեք, քանի որ դրանք մեր հիմքի տառերն են։ A1 P-ից B1 B1 և P-ից C1 C-ն գտնվում է P-ից աջ, այսինքն էսից աջ ենք տեղադրում, սա էլ մեր C1-ն է։ Երեխեք, հիմա D-ն մեր մոտ կպած է հիմքին, այսինքն D կետը մենք միացնում ենք F-ին և F1-ին։
միացրեցինք։ Հաջորդ քայլը։ Եկեք գտնենք մեր A կետը, հա? Ունենք A1 նմանակ կետը։ Ինչ ենք անում։ A1-ից բարձրացնում ենք երեխեք ուղղահայաց։ A1-ից բարձրացնում ենք ուղղահայաց։ Բարձրացրեցինք երեխեք։ Որ բարձրացնում ենք երեխեք ուղղահայաց, տեսնում ենք, որ ինքը DF-ի հետ հատվում է։ Որ հատվում է, ստացվում է մեր A կետը։ Հիմա եկեք գտնենք մեր C կետը։ C1-ը ունենք։ Հիմա C1-ից ենք բարձրացնում ուղղահայաց։ Որ բարձրացնում ենք երեխեք, տեսնում ենք, որ DF1-ի հետ հատվում է։ Ստացվում է մեր C կետը։ Հիմա պետք է գտնենք երեխեք B կետը, հա? Մենք իր կոորդինատը ունենք, իր նմանակ կետը ունենք, ու ունենք AC կետերը։ Հիմա եկեք ստուգենք։ A-ն եւ C-ն միացում ենք համապատասխանաբար F1-ին եւ F-ին։ Միացրեցինք։ Հաջորդ քայլը, որպեսզի ստուգենք արդյոք ճիշտ է ստացվել, մեզ մեր չափերը ճիշտ ենք մենք տեղադրել թե ոչ, B1 կետից բարձրացնում ենք ուղղահայաց։ Եթե ամեն ինչ ճիշտ է երեխեք արել, ձեր բարձրացրած ուղղահայացը եւ այդ ձեր հատված կետը ստացվում է նույն կետը։ Սա է ձեր B կետը։ Եթե երեխեք հանկարծ ինքը ընկնի այս կողմ կամ այս կողմ մի միլիմետրի տարբերությամբ, ուրեմն ինչ որ մի բան սխալ է։ Հեռանկարը դա այն ձևի, հա, այն ձևն է, որ եթե նույնիսկ մի միլիմետրի շեղում կա, ինքը ցույց է տալիս։ Եկեք ուրվագծենք։ Սկսում ենք այն կետից, որը կպած է մեր հիմքին։ Դե C, դե A, դե B եւ B, C։ Սա մեր D կետն է, սա մեր A-ն է, սա մեր B-ն է, սա մեր C-ն է։ Սա մեր F-ն է, սա մեր F1-ն է։ Սա էլ երեխեք մեր դիտակետային սկզբունքն է։ Եկեք հասկանանք, մի հատ էլ անցնենք քայլերով։ Գծում ենք մեր ուղղանկյան կամայական չափերով, երեխեք, չափերը դուք եք որոշում։ Տեսքի, հա, այսինքն ուղղանկյան այս չափ։ Գծում եք ուղղանկյան տեսք վերևից եւ տեսք դիմացից ձեր այդ գիծը։ Տարերը դնում եք։ Հաջորդ քայլը ոնց ենք անում։ 45 աստիճանի կանոնը վերցնում ենք, կարագ մի քիչ թեքեք, բայց շատ չէ։ Ինչի, որպեսզի թե դուք շատ թեքեք, հա, դիտակետը պետք է հեռու վերցնել ու իր կառուցվածքը սխալ կլինի։ Ահա։ Թեքը դրեցիք, տարակ։ Այնուհետև մեր դիտակետն ենք որոշում, մեր S կետը։ S կետը կամայական հեռավորության վրա եք դնում։ Եթե երեխեք մենք այս կետը ավելի մոտ դնենք, հա, ապա մեր ֆոկուսի կետերը ավելի մոտ կստացվեն ու մեր կրճատումը ավելի կտրուկ կլիներ։ Բայց քանի որ մենք ուզում ենք մեր կրճատումները ավելի սահուն ստացվեն, դրա համար մեր դիտակետը ավելի հեռու ենք վերցնում։ Վերցրեցինք մեր S-ը, վերցրեցինք։ S կետից տանում ենք հորիզոնական եւ ուղղահայաց գիծ։ Տարանք։ Թեք գծի հետ, որտեղ որ հատվում է, ստացվում է ձեր ֆոկուսի կետերը, F-ը եւ F1-ը։ Հաջորդ քայլը, որ պետք է անենք, պետք է որոշենք մեր հորիզոնի գծի բարձրությունը։
Հորիզոնի գծի բարձրությունը որոշվում է հետևյալ ձևով. S կետից մեր թեք գծին պետք է տանենք ուղղահայաց։ Բռնում ենք կանոնով մեր թեք գիծը, երկրորդ կանոնը դնում ենք իր սրունքին, առաջի կանոնը թեքում ենք, տանում ենք դեպի S ու տանում ենք մեր ուղղահայաց, որպեսզի այստեղ 90 աստիճան լինի։ Այսինքն մեր հորիզոնի գծի բարձրությունը այս չափի է։ Եթե ուզում եք ավելի բարձր լինի ձեր հորիզոնի գիծը, պետք է ի սկզբանե ձեր դիտակետը հեռու վերցնեիք։ Համ ֆոկուսի կետերը հեռու կլինեին իրարից ավելի շատ, համ հորիզոնի գիծը ավելի բարձր կլիներ։ Հաջորդ քայլը, որ անում ենք, պետք է մեր ABC կետերի նմանակ կետերը գտնենք, այսինքն գտնենք իրենց կոորդինատները մեր թեք գծի վրա։ Ոնց ենք անում։ A կետը միացնում ենք S-ին, B կետը միացնում ենք S-ին, C կետը միացնում ենք S-ին։ Դեն արդեն կպած է մեր հիմքին, պետք չի միացնել S-ին։ Հիմա երեխեք, A կետը, որ միացրեցինք S-ին, հատվեց, ստացվեց իր կոորդինատը, B կետը, որ միացրեցինք S-ին, հատվեց, ստացվեց իր կոորդինատը, C կետը, որ միացրեցինք S-ին, հատվեց, ստացվեց իր կոորդինատը։ Հիմա երեխեք, ունենք կոորդինատները, ունենք մեր հիմքի գիծը, ունենք մեր հորիզոնի գծի բարձրությունը և ֆոկուսի կետերը։ Պետք է սկսենք գծել մեր հեռանկարը։ Երեխեք, կանոնով ինձանից ձեզ խորհուրդ չափեր մի վերցրեք։ Պետք է վերցնեք կարկինով, կամ չափակարկինով։ Կարկինի և չափակարկինի տարբերությունը ես ձեզ ասել եմ, կարկինը երբ որ մի ծայրը ասեղ է, մի ծայրը մատիտ, իսկ չափակարկինը երբ որ երկու ծայրը ասեղ է լինում։ Հիմա սկսում ենք գծել մեր ուղղանկյունը։ Գծում ենք մեր հիմքի գիծը։ Կամայական մի տեղ նշանակում ենք մեր S տառը։ S տառից բարձրացնում ենք ուղղահայաց, վերցնում ենք SP չափը և տեղադրում ենք մեր ուղղահայացի վրա։ Տեղադրեցինք, ստացանք մեր հորիզոնի գծի բարձրությունը, տանանք մեր հորիզոնի գիծը։ Հաջորդ քայլը վերցնում ենք PF և PF1-ը, չափերը և տեղադրում ենք համապատասխանաբար F-ը ձախ է ձախ և F1-ը աջ է աջ, այսինքն PF-ը դրեցինք այստեղ ձախ, PF1-ը դրեցինք աջ։ Հաջորդ քայլը արդեն հիմքի կետերն ենք տեղադրում։ Երեխեք ջան, եթե ձեր ուղղահայացը, ես որ տարել եք, չի հատվում ձեր հիմքի կետի հետ, հանկարծ չմիացնեք S-ը, դեպք կլինի, որ կհատվի, դա սխալ չի, խնդրում եմ ուշադիր կլինեք, դա սխալ չի։ Ինչ ենք անում։ Վերցնում ենք P-ից D, այս չափը։ Վերցրեցինք, տեղադրեցինք ներքևը։ Հաջորդը P-ից A1, վերցրեցինք, տեղադրեցինք այստեղ։ P-ից B1, վերցրեցինք, տեղադրեցինք այստեղ։ Այս երեք կետը գտնում են P-ից ձախ։ Մենակ C-ն է գտնվում P-ից աջ։ Վերցնում ենք PC1-ը և տեղադրում ենք աջ։ Ստացանք մեր բոլոր կետերը մեր հիմքի վրա։ Ինչ ենք անում, նախ դեն միացնում ենք մեր F-ին և F1-ին, որտև ինքը կպած է մեր հիմքին։ Մնացած կետերը դա մեր ուղղանկյան կետերի կոորդինատներն են, նմանակ կետերն են, Ստացանք հաջորդ քայլը, A կետը գտնելու համար իր նմանակ կետից բարձրացնում ենք ուղղահայաց։ Որտեղ որ հատվում է DF-ի հետ, կստացվի իր հենց կետը։ C կետը գտնելու համար իր նմանակ կետից C1-ից բարձրացնում ենք ուղղահայաց։ Որտեղ DF1-ի հետ կհատվի, կստացվի C կետը։ Հաջորդ քայլը A-ն և C-ն միացնում ենք ամեն մեկը իր դիմացի ֆոկուսին, A-ն F1-ին, C-ն F-ին։ Իրանք հատվում են, ստացվում է B կետը։ Երեխեք, բայց մենք ունենք նաև B1-ի կոորդինատը, այսինքն B կետի կոորդինատը B1-ը։ Եթե դուք ամեն ինչ ճիշտ եք գծել,
B1-ից եթե բարձրացնեք ուղղահայաց, իրեն 3-ը նույն կետում են հատվում։ Եթե երեխեք բարձրացրեցիք ու չհատվեցին նույն կետում, ուրեմն ինչ-որ մի բան միջափ սխալ եք տեղադրել։ Հասկանալի է։ Անցնենք ուղղանկյունանիստի հեռանկարին։ Երեխեք, ինչ ենք անում։ Նախ ես գծել էի, հա, ուղղանկյունանիստի տեսք վերևից և տեսք դիմացից։ Տառերը դրել եմ նույն աբեցեդեմ, որպեսզի ձեզ հեշտ լինի ավելի ընկալվի, հա։ Հիմա ստեղ։ Սա մեր A B-ն է, սա մեր D-C-ն է, սա մեր A1 B1-ն է, սա մեր D1 C1-ն է։ Ունի այսքան բարձրություն, այսինքն մեր առարկայի բարձրությունը այսքանը։ Ինչ ենք անում։ Նորից վերցնում ենք մեր թեք կանոնը 45 աստիճան ու տանում ենք մեր թեք գիծը։ Հաջորդ քայլը որ անում ենք, ընտրում ենք մեր դիտակետը, մեր S-ը։ Մեր S-ը։ S-ից տանում ենք հորիզոնական և ուղղահայաց գիծ։ Հորիզոնական և ուղղահայաց։ Որտեղ որ հատվում են, ստացվում է համապատասխանաբար F1-ը և F1 ունենք, F2-ը և F3-ը։ Ահա երեխեք ջան։ Հաջորդ քայլը ինչ ենք անում, մեր թեք գծին S կետից տանում ենք ուղղահայաց։ Դրեցինք թեք գիծը, բռնեցինք մեր կանոններից մեկով, երկրորդ կանոնը դնում ենք իր սրունքներից մեկի վրա և թեքում ենք առաջի կանոնը։ Տանում ենք դեպի S և տանում ենք մեր գիծ, որպեսզի այստեղ լինի 90 աստիճան։ Սա մեր P-ն է։ Այսինքն մեր հորիզոնի գծի բարձրությունը այսքան է։ Հաջորդ քայլը։ A մեծատառը միացնում ենք S-ին, մեր դիտակետին։ B մեծատառը միացնում ենք S-ին, մեր դիտակետին։ C մեծատառը միացնում ենք S-ին, մեր դիտակետին։ D մեծատառը արդեն կպածահիմքին չենք միացնում։ Ստացվում է փոքրատառ A-ն, փոքրատառ B-ն և փոքրատառ C-ն։ Ահա, ունենք մեր դիտակետը, մեր ֆոկուսի կետերը, մեր հորիզոնի գծի բարձրությունը և մեր նմանակ կետերը, բոլորը ստացել ենք։ Հիմա սկսենք արդեն գծել մեր հեռանկարը։ Տանենք մեր հիմքի գիծը։ Ահա։ Տարանք։ Կամայական տեղ նշանակում ենք մեր S տառը, S տառից բարձրացնում ենք ուղղահայաց, մի րոպե, S տառից բարձրացնում ենք ուղղահայաց, բարձրացրեցինք, ահա, վերցնում ենք SP չափը, տեղադրում ենք S ուղղահայացի վրա,
Ստացանք մեր P կետը։ P կետից, P կետով տանում ենք մեր հորիզոնի գիծը։ Տարանք մեր հորիզոնի գիծը։ Հաջորդ քայլը, որ անում ենք, P F3-ը տեղադրում ենք P-ից աջ և P F2-ը տեղադրում ենք P-ից ձախ։ Տեղադրեցինք երեխեք, հաջորդ քայլը, որ անում ենք, արդեն նմանակ կետերը և մեր հիմքին կպած կետը տեղադրում ենք այս կետից։ P-ը չափը վերցրեցինք, տեղադրեցինք P-ից ձախ։ Կարա երեխեք ընկնի ձեր մոտ խոսքի օրինակ ուղղահայաց է այստեղ և բոլոր կետերը հայտնվեն ձախ կողմում։ Կարա և հակառակը լինի, կարա և D կետի հետ համընկնի ձեր ուղղահայացը, դա սխալ չի։ P, D կետը վերցրեցինք, տեղադրեցինք, սա մեր մեծատար D-ն է։ Հաջորդը P, A կետը վերցրեցինք, տեղադրեցինք, սա մեր փոքրատար A-ն է։ P, փոքրատար B կետը, ես երեխեք, վերցրեցինք, տեղադրեցինք, սա մեր փոքրատար B-ն էր և P, C կետը, վերցրեցինք, տեղադրեցինք, ահա, հիմա ունենք D կետը, ունենք մնացած նմանակ կետերը, քանի որ մեր մոտ D կետը կպած է մեր հիմքին, F3, D-ն միացնում ենք համ F2-ին, համ F3-ին, ահա, միացրեցինք, երեխեք, հաջորդ քայլը, պետք է մեր նմանակ կետերից բարձրացնենք ուղղահայացներ, նմանակ A մեծատառը, եկեք առաջինը գտնենք, A տառը գտնելու համար, մեծատառ A կետը գտնելու համար, իրա նմանակ կետից, փոքրատառ A-ից բարձրացնում ենք ուղղահայաց, տեսնում ենք, որ D F2-ի հետ ինքը հատվում է, որտեղ որ հատվում է, ստացվում է ձեր մեծատառ A-ն։ Հիմա եկեք գտնենք մեծատառ C կետը։ Մենք ունենք իր նմանակ կետը, փոքրատառ C։ Մեծատառ C կետը գտնելու համար իր նմանակ կետից բարձրացնում ենք ուղղահայաց։ Բարձրացրեցինք ուղղահայաց։ Որ բարձրացնում ենք, տեսնում ենք D F3-ի հետ հատվում է, ստացվում է ձեր մեծատառ C։ Ահա։ Մեծատառ A-ն ստացանք, մեծատառ C-ն ստացանք։ Պետք է ստանանք մեծատառ B-ն։ Ոնց ենք ստանում։ Մեծատառ A-ն միացնում ենք F3-ին, մեծատառ C-ն միացնում ենք F2-ին։ Հատվեց։ Եկեք ստուգենք նաև փոքրատառ B-ից, այսինքն փոքրատառ B կետի կոորդինատից բարձրացնենք ուղղահայաց։ Եթե իրանք երեքը նույն կետում են հատվում, ուրեմն ամեն ինչ ճիշտ ենք գծել։ Ահա։ Մեկ վայրկյան, քիչ անհանգստացնենք։
Ահա, բարձացրեցինք, ու ինկետում են հատպես, այլ մեծատար բենը։ Երեխեք ջան, ստացանք մեր ABCD ուղանկյունանիստի, հա, հիմքը, ABCD ուղանկյունը, հա։ Հիմա պետք է ստանանք իր բարձրությունը, այսինքն որպեսզի ուղանկյունանիստը լիարժեք գծենք։ Ոնց ենք անում, բոլոր մեր կետերից ստացված բարձրացնում ենք ուղղահայաց։ Քանի որ հիմնականում բոլոր կետերից բարձրացրել ենք, մնացել է մենակ D-ից ինձ մոտ, ահա։ Բարձրացնենք D-ից ուղղահայաց։ Բարձրացրեցինք D կետից ուղղահայաց, բոլոր կետերից բարձրացրել ենք ուղղահայաց։ Երեխեք, բարձրության չափը, հիշում ենք կանոն, տեղադրում ենք այն կետից, որը կպած է մեր հիմքին։ Մեր հիմքին տվյալ դեպքում կպած է D կետը։ Հա? D կետը կպած է մեր մոտ հիմքին, այսինքն մենք D կետից տեղադրում ենք մեր առարկայի բարձրությունը։ Ոնց ենք անում։ D-C կետը դնում ենք միջև D1, C1, երեխեք հիշում ենք, սա մեր տեսք դիմացիցն է, այսինքն մեր բարձրության չափը վերցնում ենք ստեղից։ Սա մեր առարկայի բարձրության չափն է։ Տեղադրում ենք մեր կետից D կետի ուղղահայացի վրա, որը կպած է մեր մոտ 5։ Ահա, սա մեր D1-ն է։ Հաջորդ քայլը ինչ ենք անում։ D1-ը միացնում ենք, ոնց որ D-ն ենք միացրել, F3-ին և միացնում ենք F2-ին։ Միացրեցինք։ Տեսնում ենք, որ A ուղղահայացի հետ է հատվում և C ուղղահայացի հետ է հատվում։ Տեսանք։ Սա մեր մոտ A1-ն է, սա մեր մոտ C1-ն է։ Հիմա պետք է գտնենք հետևի կետը։ A1-ը միացնում ենք F3-ին, C1-ը միացնում ենք F2-ին։ Իրանք հատվեցին, սա կստացվի մեր մոտ B1-ը։ Ստացանք մեր ուղղանկյունանիստը։ Եկեք ուրվագծենք և մեկ անգամ ևս վերլուծենք մեր կատարած աշխատանքը։ Սկսում ենք ուրվագծել երեխեք այն կետից, որը կպած է մեր մոտ հիմքին։ Դա տվյալ դեպքում D-ն է։ Սկսեցինք։ D-ն միացնում ենք C-ին։ D-ն միացնում ենք այն։ A1-ը մուք ենք ուրվագծում։ D1-ը C1-ը D1 C1-ը D1 A1-ը A1 B1-ը և C1 B1-ը Տեսակ այն կողմերը, որոնք մեր մոտ երևում են։ Հիմա ներսի կողմերը պետք է գծենք կեից կտրվածքով։ Դրանք AB, BC կողմն է և B, B1 կողմն է։ Սկսեցինք։ C-ից դեպի B, կից կտրվածք, որովհետև ինքը ներսում է գտնվում, մենք իրան չենք տեսնում։ A-ից B և B-ից B1։ Սրանք
այն կողմերն էին, որոնք գտնվում էին ներսում եւ մեզ չէին երևում։ Հիմա երեխեք ջան, եկեք վերլուծենք նորից, հա, ինչ արեցինք մենք։ Ունենք ABCD հիմքով ուղղանկյունանիստը։ Ունենք իր տեսք վերևից եւ տեսք դիմացից, այսինքն իր վերևի պրոյեկցիան եւ դիմացի պրոյեկցիան։ Դիմացի կողմի պրոյեկցիան, վերևի կողմի պրոյեկցիան։ Ինչ ենք անում առաջի հերթին։ Վերցնում ենք մեր 45 աստիճանի կանոնը, թեք կողմը դնում ենք, պարտադիչի ցենց հավասար կարա մի քիչ աջ, մի քիչ ձախ, քիչ թեք լինի, մի քիչ այն կողմ աջ, ձախ լինի։ Պարտադիչի լինի հենց 45 աստիճան հստակ դրված։ Տարանք մեր թեք գիծը։ Հաջորդ քայլը, որ պետք է անենք, որոշենք մեր դիտակետը։ Դիտակետը նշանակում են S տառով։ Տեղադրեցինք S-ը։ Ոչ շատ մոտիկ, եթե մոտիկ լինեք, ֆոկուսի կետերը մոտ կլինեն եւ կտրուկ կլինի, կրճատումը նորմալ չի երևա, շատ սուր կերևա։ Տեղադրեցինք S-ը։ S կետից տանում ենք հորիզոնական, S կետից տանում ենք ուղղահայաց, բարձրացնում ենք, հա։ Տարանք, որտեղ մեր թեք գծի հետ հատվեց, ստացվում է մեր F2-ը եւ F3-ը, մեր ֆոկուսի կետերը։ Հաջորդ քայլը մենք պետք է որոշենք մեր հորիզոնի գծի բարձրությունը։ Հորիզոնի գծի բարձրությունը որոշելու համար մեր F2, F3 թեք գծին S կետից տանում ենք ուղղահայաց։ Ոնց ենք տանում, նորից եմ կրկնում։ Վերցնում ենք F2, F3 գիծը բռնում ենք, կողքի սրունքին դնում ենք մյուս կանոնը եւ առաջի կանոնը թեքում ենք։ Տանում ենք դեպի S ու տանում ենք մեր գիծը։ Որպեսզի այստեղ ստացվի 90 աստիճան։ B տառը գտանք, դա մեր հորիզոնի գծի բարձրությունն է։ Հաջորդ քայլը, պետք է նմանակ կետերը գտնենք, հա։ A, B, C կողմերը կպած չեն մեր հիմքին, D կետը կպած է հիմքին։ Այսինքն բոլոր կողմերը միացնում ենք մեր դիտակետին։ Միացրեցինք, նմանակ կետերը գտանք։ Անցանք հեռանկարը գծելուն, գծում ենք հիմքի գիծը, գծում ենք հորիզոնի գիծը, ոնց։ Հիմքի գիծը գծեցինք, կամայական տեղ նշանակեցինք S-ը, բարձրացրեցինք ուղղահայաց։ SP չափը վերցրեցինք, տեղադրեցինք, տարանք մեր հորիզոնի գիծը։ F2-ը գտնվում է P կետից ձախ, F3-ը գտնվում է P կետից աջ։ Չափերը վերցնում ենք, տեղադրում ենք ձախ եւ աջ։ Ներքևի գծի վրա, այսինքն հիմքի գծի վրա, տեղադրում ենք մեր նմանակ կետերը։ Տեղադրեցինք եւ հիմքի կետը։ Հիմքի կետը միացնում ենք ֆոկուսի կետերին, մնացած կետերը ոնց առաջի գծագրում, բարձրացնում ենք ուղղահայաց, հատվեց, խաչաձև միացնում, գտանք։ Արդեն հասանք նրան, որ ուղղահայաց, այսինքն բարձրություն պետք է դնենք։ D կետից բարձրացնում ենք ուղղահայաց բոլոր կետերից մեր ստացված։ Բարձրության չափը երեխեք տեղադրում ենք այն կետից, որը կպած է մեր հիմքին։ Տվյալ դեպքում դա D կետն է։ Վերցնում ենք տեսք դիմացինի վրայից D1 չափը, տեղադրում ենք։ Ստացանք, միացրեցինք ֆոկուսի կետերին, ուղղայացների հետ հատվեց, A1-ը միացրեցինք F3-ին, C1-ը միացրեցինք F2-ին։ Հատվեց, ստացվեց B1-ը եւ ուրվագծում ենք։ Երեխեք, այսօր անցանք ուղղանկյան եւ ուղղանկյունանիստի հեռանկարը երկու ֆոկուսի կետով ճարտարապետների մեթոդի դիտակետային սկզբունքով։ Սպասում եմ ձեզանից ձեր տնայինները, գծում եք այս գծագիրը եւ հավելյալ երկու գծագիր, երբ որ ֆոկուսի կետը ներքև է, ուղղանկյուն եւ ֆոկուսի կետը ներքև է, ուղղանկյունանիստ։ Խնդրում եմ ուշադիր կլինեք եւ հարցերի դեպքում կարող եք գրել։ Կսպասեմ տնայիններին։ Հաջորդ դասին կանցնենք մի քիչ ավելի բարդ, ոչ թե ուղղանկյուն կամ ուղղանկյունանիստ, այլ մի փոքր ավելի բարդ խնդիր կլուծենք միասին։